Ուրեմն արդեն բոլորս էլ տեսնում ենք, որ դա արդեն ճանաչելու ճանապարհին ենք, ամբողջ աշխարհում այդ արդեն բոլորը մեր սփյուռքահայությունն էլ, մեր ամբողջ ազգը, որը տեսնելով իրոք դա այն օրն է, որը սկում են եւ հիմնական նպատակը, որ դա ճանաչում ունենա, որ գոնե կարողանանք ինչ որ ասենք, թե մեր ազգի համար ինչ որ կարենք կատարել։ Ամերիկան արդեն 40-րդ նահանգը, որը ճանաչում է, ուզում է ճանաչել Ֆրանսիան, Ֆրանսիայի նախագահ, որ ընդունեց այսօր ապրիլի 24-ը ամեն տարի այո ցեղասպանության ասկոր, որ ասենք թե Իտալիան աշխատանքները կատարում են, սա հիմնական ոչ թե միայն կառավարությունը, իշխանությունը խորհրդանը, դա ամբողջ աշխարհի մեր հայության խնդիրն է, պատվի խնդիրն է, որը դա բոլորն աշխատում են ու դրա արդյունքները ինձ թվում է բոլորս էլ արդեն նկատել է եւ ինքնին դուք էլ եք զգում, որ արդեն կարճ ժամանակ է մնացել, որ Թուրքիան այդ պատասխանը վճռագործության տա ամբողջ աշխարհի առաջ եւ որ դա էլ ոչ մի ազգ այդ ցեղասպանությունը չզգա, այդ դաժան, ասենք թե ոնց ասեմ, սուքը, որ մարդկանց ասենք թե լիարժեք այդ վիճակի չհասցնեն։ Լիարժեք մենք նկատել ենք, որ ամեն տարի ապրիլի 24-ը տեսնենք, որ մարդիկ լիարժեք իրոք սկալով այդ վիճտը ապրելով, որ ուզում են անպայման մեր ասենք թե այդ խնդիրը, ցեղասպանության խնդիրը բարձրացնեն, որ միջազգային ճանաչում ունենա, որ դա ոչ մի երկում դա չկրկնվի։ Եվ որ կարող է Հայաստանի հետ հաշվի կնստեն, այսինքն պետք է որոշակի պայմաններ հաստատեն։ Չէ, պայմանները հիմնական, եթե ճանաչում ունեցավ, արդեն լիարժեք միջազգային ճանաչում, բոլորը ընդունեցին, որ մենք կարողացանք ներկայացնել, որտեղ մենք երկարացնում ենք, բոլորն էլ ընդունում են, մենք պետք է աշխատենք, ներկայացնենք, կարող ենք ասենք, թե ամեն ինչով, սայթերով, ինտերնետով, թերթերով, խորհրդարաններով, մեր կապերով ամեն ինչը ներկայացնենք, ես ասում եմ, դա այնպիսի բան է, որ արդարությունը ասենք հիվանդանում է, բայց չի մանում, լիարժեք, քանի տարի անց է, հիմա ավելի շատ է քննարկում եւ ասենք թե համարյա որտեղ ներկայացնում ենք այդ պետության խորհրդարանները ճանաչում ընդունում են եւ ճանաչում։ Պարոն Ծարկան, ինչպեսի երկպետքներով, նախապայմաններով պետք է լինեն այդ բանակցությունները ճանաչումը, թե պարզապես առանց նախապայմանների պետք է ճանաչել եւ տարածքների փոխադրում։ Ամեն ինչ էլ պետք է լի տարածքներ, վնասներն էլ, լիարժեք հենց այնպես չի, ասենք միլիոն ու կես հայցուն, որ ինչ որ իսկ այս քմաճուկով կամ ասենք զավթելով ուղատարածները, դա պատասխան ամենա ոնց ասեմ, որ մեր սրտով լինի, որ նրանք պետք է պատասխանեն եւ տարածքային, եւ ֆինանսական, եւ բարոյական ամեն հարցը։ Ձեր բավական ազգային ժողովի տնտեսական հարցերով հանձնաժողովում քննարկվելու է նորից, Ոչինչ չնայած, ես միշտ պատրաստ եմ այսօր այսօրը բերեք այդ հարցը։ Ձեզ կհաջողվի գո հանձնաժողովում արդեն քննարկումների մակարդակով հասնել ձեզ համար ցանկալի լուծումը։ Ինչ, իմ ցանկալի լուծումը ո՞րն է, աղջիկ ջան։ Ցեմենտի եւ կլինկերի։ Բայց իմ ցանկալի, եթե դուք բոլորը ինքը ձևավորեն։ Թող ձևավորի, բայց իմ ցանկալին, որ ես ասել եմ, որը ընդունում են, իմ համար ցանկալի է։ Միայն ես ուզում եմ, որ բարձրացայում են, ոչ թե ասեն ցարուկյանի շահերն են պաշտպանում, ցարուկյանի համար են գարել։ Ցարուկյանի համար արածը տեսակ որ մենք դեմ քվեարկեցինք։ Հիմնական խնդիրը պատասխանատուն, ասենք այսօր հանձնաժողովն է, խորհրդարանն է, որը ներկայացնի, որ ժողովրդն էլ իմանա ոչ թե դա ցարուկյանն է, այլ համապատասխան այսօրվա օրենքն է, իշխանությունն է։ Դե չի ասում են շահերի բախում, եթե որսը մեկը տեսնի, որ ցարուկյանը ես իմ դոշացած այս շահի բախում ցես չէ, ասեմ մեն էլ այս զերտալ են, էլ այս զերտալ, ես իմ ժողովրդի համար, որ կանգնել են անձրևի տակ, ես գնացել եմ, ասել եմ ձեր ցավը տանեմ, կարայի չգայի, բայց ես եկել եմ, ես ձեր կողքին եմ, միշտ ասել եմ, միշտ էլ իմացել։ Հիմա ուզում են խառնեն, ալիքներ պխտորեն, ինչ որ տարբեր բաներ խոսալով, մարդը երբեք մատը մատին չի տվել, միա ծարչի տնգե, այսօր խոսում է ներդրումից, կամ ես իմ ինչից, այսօր մեր ազգը աշխատող ազգա, ու մնացել ենք 2 միլիոն, որ կալի մեծ մեծ կոլեկտիվա, այս ոլորտներ, այս մասնագետներ, ովքեր այդ ոլորտը տիրապետում են, արդյունավետ աշխատել են, պատկերացնում են, ինչ կարելի է, այդ բոլորը կալի 3 ամսում ռելսերի վրա դնել եւ լիարժեք ամեն ոլորտը արդյունավետ լինի։ Հիմա դուք բոլորդ հիշում եք, սպորտը ծառուկյանը որ վերցեց, քանի տարի մեդալներ չկար։ Վերցեց, հետո աշխատանքները կատարեցինք, ձևավորեցինք, թեկուզ էլի շատ բան կսկա սպորտում անելու, որ ամեն գյուղում մենք ունենանք դպրոց, չունենք։ Մենք բայց կազմակերպել ենք, հնարություն ենք տվել եւ հիմա բոլոր մրցաշարերին գիտեք որ աշխարհի Եվրոպա օլիմպիական խաղերին մենք մեդալները բերում ենք, այսքան քիչ լինելով, այնպես որ աննարի ոչինչ չկա։ Քանի տարի դուք տնտեսության մեջ եք, բիզնեսով եք զբաղվում, չի հաջողվում դնել ռելսերի վրա նաեւ տնտեսությունը ձեր տիրապետած ոլորտը։ Ես ուրեմն իմ տիրապետած ոլորտները բոլորը ռելսերի վրա են եւ ամենաբարձր մակարդակի վրա են, ինչ քանդված, ավիրված, ինչ որ վերցել եմ, զարգացել եմ, ծաղկացել եմ, ես ամենաբարձունքի վրա եմ կանգնած։ Պարոն Ծարկան, եթե շահերի բախում չկա, հա՞, լարվել են ձեր հարաբերությունները պարոն Փաշինյանի հետ, որքանով է այդ
Ուրեմն բոլորի ուզածը, ես այսօր մի քիչ ավելի անկեղծ ասեմ, բոլորի ուզածը դա է, որ մեր հարաբերությունները վատանան, բայց ի վնաս իրենց դա չեն վատանալու, ասեմ քեզ, որտեղ այսօր սաղել են, կուսակցություններ են բացում, ես իմ շարժի մեջ են, ինչ որ հանգիստ թողեք տնտեսությունը զարգանա, ասեմ, այդպեսի բան չկա, չի էլ կարա լինի։ Ասա։ Անդիպան ժամանակ ինչ քնարկել բացի թեմին։ Շատ կառուցողական, ներդրումային, այո, որ ասենք թե մենք ուզում ենք առաջարկում ենք հիմնական խնդիրը վարչապետին ճիշտ պետք է ներկայացնեն։ Իսկ թե ճիշտ չեն ներկայացողները պատասխան են տալու։ Այսօր հիմնական խնդիրը վարչապետը ներքին, արտաքին, տնտեսական, քաղաքական, սոցիալական այդ խնդիրները պետք է ներկայացնեն վարչապետի ուզածը ինչա, որ երկիրը լավ լինի, հզորանա, զարգանա, շարժ լինի։ Իր ուզածը դա է, ոչ կարող պատային նա վատ ուզի։ Բայց մաս գնացեք հարցը տվեք, տվել ոլորտի պատասխանատուներով, ոլորտով զբաղվում, մարդիկ պետք է հիմնականում ոնց է, մի տարի եղավ, արդյունք չտվեց, մարդիկ տեղը պետք է զիջի, հիմա ըստ ոլորտներով, որ պատասխանատու է վարչապետի մոտ, վարչապետը պետք է դրանց փոխի, որ լիարժեք արդյունավետ աշխատեն։ Արցախում զորամաս էի կառուցում, ինչ փուլում է այս։ Ինչ ասեց։ Վարչապետը համաձայն է ձեր տեսակետների, ձեր տեսակետների։ Վարչապետը բոլորին լսում է, վերջը ինքը ոնց մտածում է, այնպես էլ անելու է, ինքնա որտեղ ինքնա պատասխանատու ամբողջ ժողովրդի առաջ։ Այո, աշխարհի լավագույն համալսարաններից մեկը, ու խնդիր ունեմ, որ չեմ կարողանում հիմա վճարման հասկա։ Այո, ցանկանում եմ վերադառնալ եւ Հայաստանի համար աշխատել։ Ուրեմն ինչ որ պետքա գումար կփոխանցեմ բարեգործականից, որ դու ընդունվել ես, մենք քեզ աջակցենք, շատ ուրախ ենք, որ մեր երիտասարդությունը հիմա քանի որ ընդեղ շատ լարված է, դու գիտեք իրավիճակ, այնտեղ պետք է տեղը հատկացնեն, հլը տեղի հատկացնեն։ Մինչ այս պահը երկու տարի անցել է։